Բարև ձեզ։ ԱՄ1+ի եթերում հարցերց պահանջի հերթական թողարկումն է։ Հանրային լրագրության ակումբի նախաձեռնությամբ եւ բաց հասարակական հիմնադրամներ Հայաստան կազմակերպության աջակցությամբ։ Այս սովորայիմ ծրուցակից է Դանիել Իոնիսյանը, իրազեկ քաղաքացիների միավորում, հասարակական կազմակերպության հիմնադրի հիմնադիր եւ ծրագրերի համակարգող եւ համայնադրական բարեփոխումների խորհրդի անդամ։ Բարև ձեզ եւ շնորհակալ եմ հաղորդման մասնակցելու համար։ Մենք խոսելու ենք համանադրական բարեփոխումների խորհրդի շուրջ։ Կասեք, ինչի է այսօր կատարվում այս խորհրդում։ Ինչով է զբաղված։ Առաջնվում ոչ մի հետաքրիր բան։ Աստեյության դերևս քննարկումներ ավելի կազմակերպչական բնույթի են այս մասինն է, թե ինչպես է կազմակերպելու աշխատանքը, վերջապես ձևավորված նաև մասնագիտական հանձնաժողովը՝ իտալբերություննախորդ ֆորմատի, որը որ կար 20 թվականին, այսինքն խորհուրդը, որը բավական ներկայացականն է եւ մասնագիտական իրավաբաններից ձևավորված հանձնաժողով, որը որ աջակցելու է խորհրդին։ ձևավորված հանձնաժողովը, տեղունեցավ հանձնաժողովի նախագահի ընտրությունը և հիմա պետք է քննարկվեն փուլերը, այսինքն հերթականությունը գործողությունների եւ <ean> եմա, նիստեր սատ... արվում, արվում են։ Նիստեր արվում են վերջին նիստը տեղի ունեցել ուրբաթ օրը, <ean> հաջորդ նիստը հավանաբար տեղի կունենա մայիսի սկզբին։ Ըստ էության, բովանդակային քննարկումներ դեռ չկան։ Ինչից ենք ասում։ Մենք մեր բովանդակային մենք մեր համար որոշել ենք, որ ministrը կդառնան հրաապարական եւ մենք կսկսենք հราวիրել բոլոր լրատվամիջոցերին այն պահից երբ որ քննարկումները դառնան բովանդակության շուրջ, հա, ասինքն բում համանդրության բովանդակության շուրջ կոզմակեպչական հարցերից ընդհանրում եմ, որ հասարակության շատ չեն հետաքրքրում։ Որ ասում եք, երբ որ քննարկման առակադառնա արդեն ցամանակալության բովանդակությունը նշանակում է, որ ոչ թե այդ պահը, ինչ որ հստակեցումներ, ոչ թե հարաբերական դարձնելը list-երը, ինչ որ հստակեցումներ ցամանակալության շուրջ խորուրդը արդեն իր համար կունենա։ Ոչ։ Չէ։ Ոչ։ Ա- երբ որ մենք Այսինքն դիտスタկիացումների համար պետքա քննարկում։ Ահա։ Այդ քննարկումներին մենք չենք հասել։ Այդ քննարկումները լինելու են դրռմած։ Այդ քննարկումները լինելու են դրռմած։ Այդ քննարկումներին հրավիրվում են լրատվամիջոցները, որտիսի Լուսաբանեն, եւ այդ քննարկումները ամբողջությամ տեսնի։ Այսինքն պատկերացում։ Գովանդակության շուրջ, երբ որ մենք քննարկելու ենք օրինակ, հա, նախագահական թե խորհրդարանական, երբ որ մենք քննարկելու լինենք, թե օրինակ, քան տարեկան սկսած պետքա քաղաքները ընտրելու իրավունք ստանան։ Հիմա օրինակ եմ ելում կամ ցանկացածal բովանդակային հարց այդ քննարկումը ամենամիան ամսածգծից ամեն ամեն լինելու է դրռմած հարաբարական եւ բոլորի աչքի արժով։ Ինչպե՞ս էք պատկերացնում աշխատանքը, դա լինելու է հատկապես որ դուք ունեք 2020 թվականի այդ մասնագիտական հանձնաժողովում աշխատելու թեկուզ կարճ փորձը, ի՞նչ ծավալի աշխատանք է սпасվում, ի՞նչ ворակի աշխատանք է սпасվում։ Ինչա։ Գիտեք, ես երկու բան եմ ուզում ընդ գցեմ։ Նախ այն, որ պետք չի ակնկալել, որ, չգիտեմ, 22 թվականի միջև վերջը կլինի ճարտարապետության նախագիծ։ Թեև վարչապետի հրամանով այդ ժամկետներն են սահմանված, բայց նման բան չի չի կարող լինել։ Կարող են իհարկե, չգիտեմ, երեք հոգի փակվել միտեղ ու միամս ու երկու ամսում գրել ճարտարապետություն, բայց դա ըստ ասած ватմիտք է վատ մտքի թե վերջական սահմանադրության շարադրանքի voriքի առումով եւ թե արդյոք հասարակ ժողովրդավարական չի process-ը ի վերջո ինչ է սահմանադրությունը ասեմ մի քիչ առաջ գլոբալացնում Երևում դուք ասում եք պետք է սпасել ոչ թե 22-ի ավարտ, իսկ ինչ որ ժամկետ կա որ կարելի է սпасել ոչ թե 22-ի ավարտ, այլ հիմա ես հույսով եմ դա իսկ սահմանադրությունը դա բոլորիս հայաստանի քաղաքացիների հանրության հիմնական խաղի կանոնները իրար հետ շփվելու, իրար հետ arrangement վելու խաղի կանոնները սահմանող փաստաթուղթը եւ շատ կարեւոր է որ այդ փաստաթուղթը ոչ թե ինչ-որ մի քանի խելոք մարդիկ փակվեն սենյակում ու գրեն ինչպես որ եղելա նախկինում միշտ այս անգամ հենց այդ մարտիկեղն են խելոք, թե միայն իրանք են իրանք մասին մտածել որ խելոքին անցել, բայց կոնցեպտը դա աղել էլ։ Հիմիկվա խորտում խելոքներն են, ձեր կարծիքով։ Հիմիկվա խորտում կոնցեպտը այլ ա։ Այսինքն այն ժամանակ կոնցեպտը փակվել ինչ որ սենյակում, վերջում ել դնել паստա թուղտը հանրակվեի, հանրակվեն կեղծել որովհետև նոման պրոցեսով ընթնված նախագիծը բնականաբար չէ կարա ժորթի հավանության արժանանալ համ հանրակվեն կեղծել ժորթին պարտադրել ինչ որ խաղի կանոններ։ Հիմա այդ եւ միչեւམ་ մենք ապրում ենք խաղի կանոններով, որոնց որ ժորթը օրնություն չի տվել։ Որոնց որ ժորթին պարտադրված են կեղծված հանրակույսը։ Շատ կարևոր է այդ կոնցեպտի փոփոխությունը։ Այսինքն աշխատանքի ընթացքում բոլոր բովանդակային քննարկումները ունենալ առավելագույնս բաց Եվ բաց ասելով, ես ոչ միայն նկատիուն եմ որ լրատվամիջոցները գալու են ու մեր քննարկումները Լուսաբանեն, այլ նաև մենք դուրս են գալու հանձնաժողովից, դուրս են գալու խորհրդից, գնալու ենք եւ հասարակության այդ շփվենք, այդ շփումների արդյունքները էլի বেরենք խորհուրդ ու հանձնաժողով, ու նաև այդ շփումների արդյունքներով գանք եզրահանգումների։ Ա եւ վերջում արդեն process-ը, որin որ հասարակությունը մաքսիմալ մասնակից կլինի, այդ process-ի վերջում արդեն ունենալ մի փաստաթուղթ, որի որ բոլոր կարքավարումները հասարակության կողմից գոնե հանրային նարկումների մակարդակում օրնության են արժանացել, նման կերպ մշակված փաստաթուղթը ենթադրելի է որ հանրակրվեին օրնության կազմանա արդեն ամբողջ հասարակության կողմից։ Որս մեկ օրնություն նշանակ նկատի ունենք կողմ քվեարկություն, հա՞։ Այո, օրնություն։ Պետք չի դա շուտ ուրեմն թեոլոգիական տերմինաբանց համաներում նայել։ Ա այսինքն սա այս է process-ը, որ պիտի տեղի ունենա։ Եվ այս process-ը դանդաղ process- է։ Այս process-ը չի կարող արագ լինել, հա՞։ Ի՞նչս կարող ասել։ Ներողություն, պարոն Իայանեսյան, կա հստակ որոշում այդ process-ը արագացնելու։ Տպավորությունը թե կա որոշում process-ը սկսելու, բայց դրա ընթացքի վերաբերյալ արագացնելու, ինչ որ տեղ հասնելու, ինչ որ արդյունք ժամանակի մեջ ցույց տալու, ոչ որքաթե այդ որոշումը չկա։ Ցավոք, հենց հիմա այլ նշանակ խոսում եք 23-ի մասին։ Ցավոք, ես արդեն ագրան գրեմ, որ իմ մոտ նույն դպավորությունն է, որ այո, կա որոշում պրոցեսը սկսելու եւ դա արդեն լավ է, բայց որոշում, որ այդ պրոցեսը պետք է ինչ-որ սեղմ ժամկետներում հասնի տرامբանական ավարտին, այսինքն հենց լինի պատրաստի նախագիծ, որը դրվի հանրակրթվեի, նման որոշում վոնց որ թե չկա։ Ֆորմալ կա։ Այսինքն ֆորմալ առումով նման որոշում կա։ Կա varchar պետի հրաམ་ար որտեղ էt ամեն ինչ գրվածը։ Բայց փաստացի ես ճունեմ այն տպավորությունը, որ քաղաքական քաղաքական իշխանությունը պատրաստ է այս պահին իր վրա վերցնել այդ բեռը ու ասել այո, եկեք էս պրոցեսը անենք, եկեք կպնենք այդ գործին ու էս պրոցեսը անենք։ Ինչու՞։ Ինչու՞ կարծում եք չկա։ Գիտեք ալմեր պատճառներով օբյեկտիվ սուբյեկտիվ որնակ օբյեկտիվ պատճառների մեջ չես կվերցնեմ այն, որ իվերչո հանրակվեն բավականին ծանր քաղաքական առումով ծանր process-ը։ Եվ անվտանգության հետ կապված են ռիսկերը, որը որ հիմա ունի Հայաստանը, ես հիմա ինքս ուղղակի սատանայի փաստաբանությունն եմ անանում, այն առումով, որ Ես այդքան էլ համաձայն չեմ այդ փաստարկների հետ, բայց ազնիվ չի լինի դրանք չասել։ Այն ռիսկերը, որոնք որ Հայաստանի անվտանգության առումով կա, այդ ռիսկերը դնել մի կողմ ու ենթադրենք մի երկու ամիս զբաղվել ճարտարագությամբ, քաղաքական իշխանության համար կարող է մեծ շռայլություն լինել։ Եվ հանրության կողմից էլ կարող է մի քիչ նեգատիվ ռեակցիաի արժանանալ են առումով, որ ᱡորջան անվտանգության հարցերը թողած օրիջ բանով եկ զբաղվում, հա։ Իվ, Իմ կարծիքը այն է, որ սա կարելի է օգտագործել նայev անվտանգության հարցերում հանրային մոբիլիզացիայի համար, անվտանգություն անկախության ավելի շատ, անկախությունը ընդգծելու, պետականությունը ամրապնդելու, գիծ տանելու տրանսպարենտության մեջ տեղավորել էս process-ը, եւ էս process-ով աջակցել անկախության ու ուսուվերենության գիծը։ Մենք հիմա արդեն էդ փ <li>փ <li>լում ենք, որ ճահանադրության հանդրակվեյով պետքա մեր անկախության, այսպես եւս այս մի անգամ ճահանադրության հանդրակվեյ անցկացնենք, որ ցույց տանք մեր էդ անկախության։ Դե գիտեք անկախության կարևորագույնը որ ռիսկեր ունենք։ Այդ աստիճան։ Ահա, Էս Կոլումբիա է աստիճան։ Մի գցերը այդ աստիճան։ Տեսեք, է պուտին-Փաշինյան հայտարարությունը, որ նայում ենք, այնտեղ Առնվազն 4 կետում մենք դրան անպայման պիտի անդրադառանք ուղղակի չի ավելի արնվ, մանրամաս։ Առնվազն 4 կետում գրված է համարյա ցեվով սպիտակի վրա հստակությամբ գրված է որ Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը պետք է համաձայնեցնի Ռուսաստանի հետ։ Մենք դրա մասին պիտի խոսենք, բայց ես ուզում եմ մեկ այլ հարց տալ, այն որ ասում եք տպավորություն է թե process-ը скսվել է, բայց այսպես վերջնական որոշում ավարտին հասցնելու գոնե այս փուլում չունենք։ Արցյոք պատճառներից մեկը այն չէ, որ չգիտենք թե ինչի համար է այդ process-ը սկսվել իրականում եւ ինչ բովանդակային լուծումներ ենք ուզում հասնել։ Ըմ գիտեք տարբեր օրինակ ուզում ենք փոխել խորհթարանակառավարման համակարգ թե չենք ուզում։ Ուզում ենք ավելացնել լիազորությունները նախագահի կամ փակասեցնել վարչապետինը թե ոչ։ Ես էլ տեսեք, իմ կողի բազմաթիվ տարբեր մարտիկ, տարբեր շարժող ուժեր ունեն են առումով որ մարդկա ներքին շարժող ուժը մարդկա որ համարումա որ սահմանդրական բարեփոխումները պետք են նրա համար որպիսի հնարավոր լինի դատարանների զտու մանդատարանների վեթինգը մարտկա կոր համարով համանդրական բարփոխումները պետք է նրա համար որը պիսի անցում կատարվի օրինակ կիսանախագահական կառավարման ձևին մարտկա որ համարում է որ դա պետք է նրա համար որը պիսի A process-ի տեղ ուննա մարտկա որ համարում է որ պիտի B process-ի տեղ ունենան որում երբեմն տարբեր մարտկանց պատկերացումները ուղակի իրար հակասում են հա այդ թվում խորհրդում մենք ունենք մարտիկ ովքեր որ ոնց որթե վոտի վրա խոսակցությունների բանը մենք դեռևս ասում կոմնակից են կամ հրաապարական իրանք խոսքից դատելով կոմնակից են կիսանախագահականի ես ինքս օրինակ կոմնակից եմ խորթարանականի ամրապնդելուն եւ ավելի ժողովթարական խորթարանական դարձնելուն կամ վարչապետականը խորհուրդ սուպերվարչապետականը խորթարանական դարձան ասինքն բայց շատ կարեւոր է հասկանալ հետեւյալը երբ է հայաստանի հանրապետությունը չի անցել էս պրոցեսը Եվ կարևորը որ Հայաստանի Հանրապետության անցնի այս process-ով լինեն բովանդակային քննարկումներ, որոնց արդյունքում կկայացվեն որոշումներ եւ հասարակությունը այդ որոշումների աջակիցը կլինի։ Որը ասում եք երբեք չի անցնել կարթի ունեք հնարավորական քննարկումներ չեն, այլ սահմանադրական սահմանադրության ձևավորման process-ս որին որ հասարակությունը մասնակից կլինի եւ որին որ վերջում հասարակությունը հանրակվեի միջոցով օրնություն բառն է ուզում ասել։ Հանրակվեի միջոցով կասի այո, որ սա է այն խաղի կանոնների ժողովածուն, պայմանական ասած, հա որոնոր մենք այլևս բոլորս ապրելու ենք։ Ինչո՞ւ են հանրակվեն, ասացիք ժողովրդի մասնակցություն։ Ինչպե՞ս է դա պատկերացվում ժողովրդի մասնակցությունը։ Տարբեր տարբեր հանրային քննարկումներով։ Բայց իսկապես հիմա ժողովուրդը այդպես հետաքրքիր հետաքրկությամբ սպասում է թե ինչպիսի քննարկումներ են լինելու, ինչն է փոխվելու, ո՞նց է պատկերացվում մասնակցությունը։ Տեսեք, տարբեր տարբեր տեսակի հանրային քննարկումներով, տարբեր տեսակի բնույթի, ֆորմատի մասնագիտական, ոչ մասնագիտական լայն հանդրության հետ, ներ մասնագիտական բոլորի հետ պետք է ցանկացած մարդու հետ ով որ ԵԱԿ-ն ասելիքներ ունի կամ ինքը համարում է որ ինքը ԵԱԿ-ն ասելիքներ ունի համանալության հետ կապված բոլորը պիտի այդ քննարկումներին հնարավորություն ունենան մասնակցելու եւ սա է միակ ճանապարը համանալություն նորմալ ձևավորման եւ պրոցես սկսելու որի արդյունքում վերջում տեղամասերում ժողովը կգնա եւ կասի այո մենք կողմ ենք ապրելու այս խաղի կանոններով։ Ժողովրդի մեծամասնությունը կասի եւ ամբողջ ժողովուրդը կսկսի ապրել այդ խաղի կանոններով։ Եվ այս պահին խաղի կանոնները որոնք որ կան, դրանց մի մասը լավն են, մի մասը վատն են, նկատել եմ ճամանդրական արկղավորումների մի մասը լավն են, մի մասը վատն են, բայց դրանք պարտադրված են։ Մենք բոլորս ապրում ենք խաղի կանոններով, որոնցով որ Հայաստանի քաղաքացիների մեծ մասը կոմ չի արտահայտել։ Եվ շատ կարևոր է, որ այս process-ը տեղի ունենա, եւ ամենակարևորը հենց էտը, եթե նույնիսկ համանաձնությունում շատ քիչ բանը փոխվելու, միևնույն է կարևոր է, որ պետականության տեսանկյունից պետական անկախ պետական տրամաբանության տեսանկյունից։ Կարևոր է, որ մարդիկ տեղամասերում, ասեմ, այո, սա այն ղաղի կանոնները, որոնցով որ մենք բոլորս ապրում ենք։ Եվ ցանկացած մեկը, որ այս ղաղի կանոններին դեմ է գնում, Դեմ եմ գնում հանրության կամքին։ Ձեր քարտիկով այդ փոփոխությունների արդյունքում այս հայտնի ձևակերպում կա չէ՞, այս Սերժ Սարգսյանի հակوف կառված վարչապետի ճանմանադրությունը, որը այսպես շատ մեծ լիազորություններ է տալիս վարչապետին։ Դրան կկրճատվեն։ Ես փոխվի, այսինքն ինչու՞ չեմ, ըը, չмуզենա կոնկրետումներ անել։ Այո, մենք փորձելու ենք ասել նրան, որ դա փոխվի։ Մենք ասելով կառխասարակցուն հա կամ իմ եւ իմ ռեկավերաց կազմակերպության անց կարող մասին պորցելո են կանել այն ամենը որը պիտի դա փոխվի ընդ որում մենք ունենք բավականին նաեւ ձևավորված opatկերացումներ թե կոնկրետ որ արկախավորումները ինչպես պետք է փոխվեն այդ թվում պետական համակարգի էֆեկտիվության տեսանկյունից այդ թվում հակակաշիրների տեսանկյունից այդ թվում այն բիսի կարկավարումներ առաջարկելու տեսանկյունից որ դրանք լինեն անգլերեն ասած implementable, այսինքն իրագործելի, ինչ որ դիեզերքից կամ աշխարից փոկված բաներ չլինեն, իրականացումից փոկված բաներ չլինեն։ Այդ առումով մենք ունենք մեր ծածկերացումները, որոնք որ առաջարկելու ենք, որոնք որ առաջարկելու ենք խորթին, որոնք որ նաև առաջարկելու ենք հանրությանը եւ փորձելու ենք ստանալ հանրային աջակցությունը այդ կարկավարումների։ Եթե մա վերջում ինչը կստացվի, ինչը չստացվի, ես ես պահին չեմ կանխատեսելու, բայց կան շատ կարգավորումներ, օրինակ հստակ կարգավորումներ, որ մի շարք անկախ ինստիտուտների սահմանդրական հիերարխիքներ ֆիքսվեն։ Այսինքն, մի շարք ինստիտուտներ, որ մի շարք մարմիններ, մի շարք մարմիններ հստակ անկախ լինեն քաղաքական ազդեցությունից, օրինակ ը դրանք դատարաններ, դրանք դատարանների դատախազություն ըստ դեք ինչ որ ավելի горցուն լինելու էի եթե մի այսքան ֆորմալ շատերն են անկախ բայց մոլորես հասկանում ենք որ դա ֆորմալ է որ պետք են հստակ մեխանիզմներ նակ դատարանները անկախ են բայց բարձրագույն դատական խորհրդի կեսը ձևավորվում է խորթարանի կողմից որը քաղաքական մարմին է իսկ միշար պիտի ձևավորվի դա պենզի ասենք որ անկախ է։ Մեզն է ինչ որ ձևավորման մեխանիզմ պիտի լինի։ Մենք ունենք մենք ունենք առաջարկներ։ Օրինակ, մեր առաջարկներից մեկն այն է, որ նման մարմինների դատարանները միակը չեն, ես ուզում եմ, ի քանից էլ թվարկի, բայց ամեն դեպքում, որ նման մարմինների ձևավորման մեջ էական ներդրում ունենա նախագահը, որը ընտրվում է առանձին ընտրություններով ոչ թե խորհրդարանի կողմից, այլ համաժողովար համաժողովական քվիարկությամբ եւ ինքը չի, ասինքն պետությունը մնում է խորհրդարանական հանրապետություն։ Այսինքն նաեւ նշանակում է, որ շրջությունը նորից ներդրվում։ Այո։ Ինչը նշանակում է, որ գործադիր ըստեյական խորհրդարանական եւ ոչ խորհրդարանական կիսանախագահական պետությունների հիմնական տարբերությունն այն է, թե ով է գործադիր խամուսյան ղեկավարը։ Գործարանականում դա վարչապետն է, նախագահական կիսանախագահական նախագահն է։ Մենք առաջարկած մոդելում, որը նույնիսկ իջերկնքից չենք վերցել, կան երկներ, որտեղ դա այդպես է։ Վարչապետը շարանակում է լինել գործադիր իշխանության ղեկավարը, բայց բայց նախագահը առանձին դերություններով ընտրվող է, եւ նախագահը որպես արդեն քաղաքական խորհուրդրանից անկախ մարմին, որտեղ հիմա նախագահ քաղաքական խորհուրդարանը չենտրվում։ Մասնակցում եմ մի շարք մարմինների ձևավորմանը։ Օրինակ ամնաբարձր դատական ատյանների ձևավորմանը, որոնкол հիմա խորհուրդարանով է անցնում, նախագահ դրան ունենում եմ մասնակցություն մա շատ էական։ Օրինակ անկախ մարմինների ձևավորմանը ինչպես են ինտերական հանձնաժողովները, հակակոռուպցիոն որոշման մեջ ես ասում եք մեր առաջարկած մոդել դուք նկատի ունեք ծեր կազմակերպության կողմից առաջարկվող, հա? Եվ սա ընդամենը ծեր կազմակերպության առաջարկած մոդելն է եւ ոչ թե խորհրդում որևէ ձևով քննարկված։ Խորհրդում ինչպես ասացի դրվում ոչ մի քննարկում չի եղել։ Խորհրդում որևից է քննարկում չի եղել։ Ես դրա համար ասացի դուք որ հարցրեցիք ուր կգնա այս process-ը, ես ասում եմ Ես չգիտեմ ու կհասնի այս process-ը։ Մենք ունենք մեր պատկերացումները, մենք ունենք մեր առաջարկները, որոնք որ հիմնված են նաև 20 թվականի process-ի ընթացքում կատարված այդ ազդությունների վրա։ Հիմա էլ ենք դրանք շարունակում միջազգային փորձի վրա տարբեր երկրներում համանդրությունների վրա աշխատած մարդկանց հետ խորհրդակցելու վրա։ Եվ դրա հիմնամբ վրա մենք առաջարկում ենք տարբեր բաներ, որոնց արդյունքում Հայաստանում մեր պատկերացումը կստեղծվեն մարմիններ, Իվ, որոնք որ ազատ կլինեն քաղաքական կա ազդեցությունից։ Դրանց թվում դատարանները, դի քաղաքացի խուննան նախագահից, հա, այդպես է ստացվում։ Չէ, նախ մենք չենք ասում որ միայն նախագահից։ Երկրորդը մենք ես նորից եմ ասում, խոսքը ոչ թե այս ձևով ընտրված նախագահի մասն է քաղաքթարանի կողմից, այլ ժողովի կողմից առանձին ընտրված նախագահի մասին է։ Եվ երրորդը ոչ ոչմեն ոչ թե կձևավորու միայն նախագահի կողմից այլ նախագահի կողմից եթե հիմա միայն խորհրդարանն է ընտրում այդ բոլոր մարմինների անդամներին ապա խորհրդարանի մասնակցությունը այդտեղ կպակասի եւ առաջնային մանդատով օժտված նախագահը կունենա մասնակցություն եւ դրանով կբալանսավորվի այստեղ չի գդեմ ընդրական մարմինները կենտրոնական բանկի հակամարցակցային մարմինները տարբեր ոլորտների կառավարող մարմինները որոշ հակակոռուպցիոն մարմինները, այսինքն տարբեր մարմիններ եւ կարեւորը որ դրանք իրոք իրոք անկախ լինեն, որովհետեւ եթե քաղաքական խորհթրան ներդրում, ակնհայտ է որ իրանք քաղաքական կախվածություն են ունենալու։ Դուք ասացիք որ մինչեւ 2023-ի ավարտը նոր գուցե ես հույս ունեմ որ մինչեւ 2023-ը հույս ունենք, այսինքն կարող է եւ այդպես էլ չլինի ավելի ձգվի։ Կարող է։ Ահա։ Անդիմությունն է շատ խոսում է այն մասին, որ հիմա համաներդրական փոփոխություններ անելու պահը չէ նպատակահարմարությունը չկա։ Կիսու՞մ եք այս կարծիքը այն ամենայնիվ։ Ոչ, որովհետեւ ըստ էք անդիմությունը եթե դուք նկատիունեք, եթե պետք է շարունակին, ոչ էլ 2023, գուցե նաև 2024, եթե ստացվում է, որ գոնե 1 ժամկետ շատ հնարավոր է այս իշխանության, այս ուժի Ես այս տեսակում չհասցվին ու ես հիսում եմ, որ մենք կկարողանանք համանդրություն փոխել հաջորդ խորհրդարանական ընտրություններից գոնե մի տարի առաջ, որովհետև մենք ունենք շատ լուրջ խնդիր համանդրական կառավարման մի։ Խոսքը այն մեծամասնությունն է, այն մեծամասնությունը կառավարող դրույթի մասին, է, որ ասում են, որ ընտրական օրենսգիրքը պետք է երաշխավորի, որ խորհրդարանն ունենա մեծամասնություն։ Ամ եւ հաջորդ ընտրություններին շատ հնարավոր է, որ ինչ որ մի ուժ չհավաքի այնքան շատ ձայն, որ ինքը իր մեծամասնությունը կարողանա ապահովի, եւ շատ տխուր կլինի, եթե բոնուսներով ամենաշատ ձայնը տխուր եւ խորհրդարանական պետական տրամաբանությունից դուրս կլինի։ Եթե ինչ որ միուր բոնուսներով հասնի միջև եւ շատ կարեւոր է որ պիսի այդ կառկավորումը դուրս գա դուրս գա սահմանադրությունից այնուհետեւ դուրս գա անթրական օրենսգրքից եւ մենք ունենանք ընտրություններ որոնց արտյունքներով խորթարանը կլինի համամասնորեն։ Համամասնական եւ համամասնորեն կներկայացնի հանրության մոտիվացիան։ Իշխանությունը շատ զերմտու բան է։ Դուք կարծում եք, որ իշխանությունը պատրաստ է, հա, այդպեսի կարելի գնալ։ Ես իշխանությունը, որ ողջամտությունը կհartifactId եւ մի դրույթ, որը ոչ մի ոչ մի։ Շլավատեք, paroni, այնպես է։ Մի դրույթ, որը ուրիշ ոչ մի մի գցել համատեսը, բայց մի մի կարկավարում, որը ուրիշ ոչ մի երկրում չկա ինչ որ մի պահ եղել է Հունաստանում հետո դուրս է եկել եւ կասան մարինոյն, բայց սան մարինան չգիտեմ առհասարակ կարելի է պետություն համարել որպես այդ մասին թե ոչ, դա դուրս կգա, հա դա անհետետությունն է եւ անցալ տարա process-ներից հետո եւ քաղաքական ընտրություններով լուծված քաղաքական ճկնաժամից հետո խորթարանական կառավարման մոդելը բավականին գնահատվեց Այդտու նաև իշխանության կողմից, բոլորի կողմից։ Բոլորը հասկացան, որ այդ խորհթարանական կառավարման մոդելը, որ խորհթարանի ձևավորումը շատ ուժեղ լուսում է խնդիրները։ Եվ այդ խորհթարանը ձևավորման հիմնական կոմպոնենտներից մեկը, որինք պետք է համամասնորեն ներկայացնի հանրության պատկերացումները եւ հանրության հանրության կարծիքի հանրության մտածումները։ Եթե այդ համամասնությունը խախտվում է տարբեր բոնուսային կարգավորումներով, Апа կորցնում է սա մենք չիմաստը։ Գիտեք, ես ուզում եմ այնու ամենայնիվ ճշտել։ Դուք որ ասացիք, կարծում եք, որ 2000 հաջորդ ընտրություններում կամ ընտրություններից 1 տարի առաջ սահմանադրության այդ բարեփոխումները կլինեն, պետք է Հուսով եք, այո։ և քային մեծամասնության հարցը դուրս կգա, հա, այդ դրա արկայությունը այլևս չի լինի։ Դուք ելի սա ասում եք որպես զանձնական տեսակետ, թե խորհրդում Եկեք եկեմ մտածմամբ որ քննարկվա՞լ է սանկանը, ահա, չի քննարկ այս խորթում, որևիցե բովանդակային հարց չի քննարկվում։ Նիկոլ Փաշինյանի դրամատրությունները այս հարցի շուրջ ունե՞ք, գիտե՞ք։ Նիկոլ Փաշինյանի դրամատրությունները բոլորիս հայտնի է առայն, որ Միտարի առաջին կոմնակից երկիսանախագահականի անձնաման դա նաև հրապարակային է ինք հասել։ Հետո ինքը, ես որ ասացի գնահատվեց խորթարանական մոդելը, նաև Իրաքումից գնահատվեց, Ահետո, նաև ինքը խորդարանակ... դա ասեց։ Եվ այս խորթարանական մոդելի գնահատման մեջ մնա հանգույցային բաներից մեկն այն է, որ խորթարանը համամասնորեն ներկայացնի հանրության կարծիքը։ Եթե գործում են բոնուսներ, այդ համամասնությունը խախտվում է եւ այն հիմքը որը որ կա այդում Նիկոլ Փաշնյանի կողմից խորթարնական մոդելի բարձր գնահատման մեջ այդ հիմքը կորում է եւ դա ինձ հույսա տալիս ու նաեւ իհարկե այն որ հայաստան աշխարհի միակ իր գիրնա որտեղ տենց անհետ այդ կարքավարումը կա որը հրաժարվի որ որ իշխանությունը կհրաժարվի այդ կայուն մեծամասնությունն ապահովող կարքավարումներից թեւ իհարկե իշխանությունը գայթակղությունը ունենալու չի հրաժարվել այդ եւ քանի որ այս օրերին ինդիմադիրները նորից շատ ավելի այսպես ակտիվ ձևով։ Եվ, եվ ներողություն դուք նշեցիք, որ ինդիմությունն ընդիմ, համարում է որ ժամանակի չհամանդրական բարեփոխումների։ Դա համարում է միայն խորհրդարանական ինդիմություն։ Արտախորհրդարանական ինդիմությունը, դրա մի մասը ներկայացված է մեր խորհրդում, մի մասը ներկայացված չի, բայց աջակցում է համանդրական բարեփոխումների process-ին ներողություն, բայց մենք գիտենք, որ խորհրդարանական ինդեմությունն է, այն ինդեմությունը, որը ներկայացնում է հասարակական զանգ, հասարակության Իհա, ավելի ա, մեծ զանգवाची, չէ՞։ Այո, բայց խորհրդարանական ինդեմությունը ես պահին Հայաստանում այդ այն ուժերն են, որոնք որ գործող ճամանածության ներկանակներն են։ Որոնք որ Հայաստանի հասարակությունը պարտադրված ճամանածության պարտադրողներն են։ Այսինքն իրանք Հայաստանի հասարակությանը պարտադրել են ինչ որ մի համանadrություն։ Մենք գալի ասում ենք մենք իշխանությունը, հա, ասում ենք չէ, պարտադրելով չի, պետքա լինի նորմալ process, որի արդյունքում Հայաստանի հասարակությունը կորոշի թե ինչ խաղը կանոններով է խաղտու։ Ակնհայտ է, որ իրենք դեմ են լինելու։ Իրենք Հայաստանի հասարակությունը։ Ուրբա պարտադրել են ինչ որ մի համանadrություն, դա իրենց ցանկությունների արտահայտող սահմանումն է։ Դուք համաձայն եք, որ ամեն իշխանություն, որ գալիս է, ուզում է անպայման ունենալ իր համանadrությունը։ Հայրիկնա նպատակն է ամեն իշխանություն պետքա միած համանադրական փոփոխությունանի նվազագույնը։ ըը տեսեք այդպես նախկինում 3 անգամ սահմանադրության ընթնում եւ փոփոխությունները կեղծվել են։ Այսինքն իշխանությունը ժողովրդին ապարտադրել է սահմանադրության շարադրանք։ Երևի ոչ մեկի համար գախնիկ չի որ հիմա այլևս Ադ ժամանակներ անցել են հանրակոչի կերծվելու տեղամասերում դիտորդներ չեն ծեծվելու ծեծվելով դուրս շփրտվելու եւ տեղլցոնումներ արվելու, հա? Եվ եւ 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 ես ես առումով ը ակենհայտ է, որ սահմանադրություն ընթնողը ժորտն alınելու, եթե իշխանությունը գրիմի բան։ Лаավ, հələ մենք էլ պատկերացնենք որ մենք էլ դա կուլ կտանք մենք ասելով ես ակունսը հա օրինակ կուլ կտանք ինչ որ մի բան որը որ իշխանությունը կգրի իր աշահերի համար եւ ոչ թե ժողովրդի ժողտն լոտը համասուն կգնա ու դեմ կքվярքի եւ դրանով էս պրոցեսը թեման կփակվի եւ դրան իշխանությունը էլ է շատ լավ հասկանում դա ես նորից ուզում եմ հարցնել կամ հարցս ավարտին հասցնել Անդիմություն, որը հիմա էսպես ակտիվորեն պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ միայն խորթարանական անդիմությունը չէ, որ այդ պիսի կոչերով է հանդես գալիս նաեւ արտաքորթարանական ուժեր։ և, Դուք իրատեսական եք համարում, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կհասցնի փոխել սահմանադրությունը կմնա իշխանության, ոչ թե ավարտա ժամկետի եւ կփոխի սահմանադրությունը այ քաղաքական կանխատեսմամբ քաղաքական զարգացումների կանխատեսմամբ ես կփորձեմ չզբաղվել։ Ամեն դեպքում ինձ դուվում է, որ բոլորիս համար բարձր արդարացնում է այն փաստը, որ պատեռազմից հետո եղան խոր, արտահերտ խորհթարանական դրույթներ, որի ժամանակ Նիկոլ Փաշինյանը դուր գաდა մեզ, թե՞ չէ, Նիկոլ Փաշինյանը ստացավ մանդատ ինք և իր քաղաքական թիմի հետ միասին 5 տարի պետությունում իշխանություն իրացնելուն, չեմ նշում պետությունը, որովհետեւ համայնքներում շատ եղեր չեն ստացել, համայնքներում շատ եղեր ուրիշներն են ստացել։ ըը եւ ըը միակ ճանապարը, որով որ Նիկոլ Փաշինյանը կամ իր թիմը կարող են կորցնել իշխանությունը, Իհ... մեր պատկերացմամբ, դանդրություններն են։ Իսկ բացի ընտրություններից ու իշխանության Արտահերտ ընտրությունների համար, արտահերտ ընտրությունների համար ինչ-որ շատ լուրջ հիմքեր այս պահին ես չգիտեմ կան թե չէ բա դերասմից հետո կային եւ են, մեր մտածումներն էր որ դրան պիտի կանանային այնцоր ես բայց ամեն դեպքում կոնկրետումներ չեմ անի լավ նիկոլ Փաշինյանին եւ Պուտինի վերջին հանդիպումը եւ հայտարարությունը որի մասին դուք գրառում եք կատարել Facebook-ում առանձնացրել եք դուք ի՞նչ սկզբունքով եք այդ 30 կետանոց հայտարարությունից ինչ որ կետեր դուրս բերել ինչն էիք հատկապես ուշադրություն դարձրել։ Գիտեք, ասեմ, ազնվության որոշ տնտեսական կետեր մի քիչ անելել էի, որովհետեւ ամեն դեպքում դա իմ ըը պրոֆիլը չի։ Ա ինձ առավել ուշադրության էին արժանացրել այն կետերը, որոնցով որ Հայաստանի անկախությունն է ստորադասվում, որոնցով որ հստակ, օրինակ, 4 կետեր կային, որոնցով որ սենց շատ հստակ դից կար, որ Հայաստանը պետք է իր արտաքին քաղաքականության սինխրոնիզացնի ը մոսկվայից այհետը կային այլ մտահոգիչ կետեր կար կետ, որով որ, որ, որ ըստեղյուսան ակնարկվում էր որ Հայաստանը պետք է ոգնի ռուսաստանի շրջանցելու պատժամիջոցները։ կային ես հիմա անգիշ անգի չեմ հիշի իհարկե ամբողջ ծավալը, բայց կային միութենական պետության հետ կապված ինչ-որ։ Բարեբախտաբար միութենական պետության հետ կապված կետի չկա։ Բայց միշտի մասին ինչ որ բան կար, որ դուք նշել եք թե Չէ, ես չէ, նման բան չեմ իշել։ Բայց ինքը բավականին ռոբլեմատիկ հայտարարություն է, որովհետեւ շատ կետերով ենթադրում է ինտեգրացիա, ինտեգրացիայի խորացում։ Եվ սա Գործողությունը է, սпасու՞մ եք, որ կարող են հետեւել։ Ես հույս ունեմ, ես հույս ունեմ, որ սա կմնա թղթի վրա։ Առհասարակ, գիտեք, քրեմլին հետ ցտորագրված շատ բաներ կան, որոնք որ տենց թղթի վրա այլ մնացին սկսած հապկից, հա։ Երևալը վստահ կարիք չկա հիմնավորելու, որ հապ կթղթի վրա էլ մնա։ Ես ես հույսով եմ, որ այս հայտարարության շատ կետեր կմնան թղթի վրա, որովհետեւ եթե չմնան թղթի վրա, եթե ինքը մպլեմենտացիան շատ նոր չռիսկեր են մեր անկախության համար։ Եվ իմ համար առհասարակ գիծը մի քիչ դիսոնանս է նարում, որ Նիկոլ Փաշինյանը մի շափ պատ առաջ խորհրդարանի ամբյունից հալը ուղիղ տեքստով ասում է, որ Ռուսաստանը մեզ դարձրել է մատաղացու։ Ա Չի ասում βαծ ռուսաստան։ Ինքը ռուսաստանը չի ասում, բայց բոլորըս հասկանում են, չէ՞, որ Կոսկով Վիետնամի մասին չի ասա, եւ եւ գնում է ու այնտեղ հայտարարություն է անում, ա։ Եվ գնում է եւ ստորագրում է մի հայտարարություն, որով որ ընդհանրվում է, որ Հայաստանը ավելի է ինտեգրվելու ռուսաստանի մեջ եւ ռուսաստանը ավելի շատ է լեզակներ ստանալու ցանկության դեպքում մեզ մատաղացու դարձնելու։ Այլ ընտրանք ունի սակարտիանս։ Մի քիչ էլ կարգ դիսոն գնել հասնել մոսկվա եւ հայտարարությունը չստորագրելու։ Եթե նույնիսկ ամբյոնից հայտարարել են մտաղացու գար չլինելու ցանկության մասին։ Ինչ թվում է, որ ամեն դեպքում լավ եթե աշխատեն, կարող են գոնե մի քիչ այդ հայտարարությունը լավացնել։ Ովքեր կարող աշխատել ու նկատի ունեն այդ դիվանագիտները, մեր դիվանագիտները։ Որոշ կար գոնե որոշ կար խاورումն է, որոշ մաներ կարելի է դեղից հանել, հա։ Չգիտեմ ստորագրել ռուսաստանի հետ ինֆորմացիոն կարծում եք որ դա նախապես քննարկվել է հա հայկական կողմի հետ ոչ չի իհարկե դա միշտ այդպես եդ միշտ այդպես ուրիշ բան է թե այդ քննարկվելու արդյունքում որ կանով է ապարտադրվել բայց այն որ մնականաբար այդ հայտարարությունը չն ցանցացել մոսկվայում ստորագրելուց առաջ դա ական հայտ է չէ ես նկատինեմ քննարկել քննարկվել է նաև փոփոխություն անելու այդպես իրաթեսական հնարավորությունը գիտեք կան մի շարք կետեր որոնք որ ակնհայտ է որ հայկական կողմն է, հայկակ է հասել որ նրան որ դրանք լինեն օրինակ ԵԱԿ-ը Մինսկի խմբի մանդատի վերահաստատումը սակայն հայտնի է որ հայկական կողմն է հասել որտեղ Ռուսաստանը առանձինապես Մինսկի խմբի Մինսկի խմբի համանախագահություն առանձին կասկածի տակ է դնում այդ ինստիտուտը որպես Ինքանուր արմամ ինչպես է գնահատում այդ հայտարարությունը այսպես հագիր ձևակերպում Պետականության եւ անկախության համար վտանգներ բառնակող Շնորհակալ եմ։ Պարոն, որոշ կարկավարումների մասով ավելի važ էի սպասում ճիշտ ասած, որոշ դրույթների մասով։ Եվ ինչ որ առումով ուրախ եմ, որ այդքան važ չի ամենը։ Ինչ, օրինակ, նյութենական պետության մասի խոսք չկա, բայց միևնույնը հայտարարությունը բավականին բավականին քննդրահարցի, եւ ես ասում եմ ամբողջ հույսն այն է, որ այն ինչ որ դրանում գրված է կմնա թղթի վրա, կամ գոնե մեծ մասը կմնա թղթի վրա։ Շնորհակալ եմ հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության հիմնադիր եւ ծրագրերի համակարգող համանահդրական բարեփոխումների խորհրդի անդամ Դանիել Իրանիսյանն է։ Շնորհակալություն կհանդիպենք։